Մտածողության տեսակներ։ Մարդիկ տարբեր կերպ են ընկալում իրողությունները, եւ սա ոչ միայն բնավորության, այլև ուղեղի կառուցվածքի, կենսաբանական մեխանիզմների եւ կյանքի փորձի արդյունք է։ Մտածողության տեսակներ։ Ներքին երկխոսություն ունեցող մարդիկ։ Նրանք անընդհատ խոսում են իրենց մտքում, հարցեր են տալիս, քննարկում իրավիճակներ, նույնիսկ անդադար վերլուծում։ Նման մարդիկ հաճախ ունեն բարձր ինքնագիտակցություն, բայց երբեմն կարող են ծանրաբեռնվել մտքերով։ Մտքի լռություն ունեցող մարդիկ։ Ոմանց գլխում պարզապես դատարկություն է։ Այս մարդկանց մտածողության մեջ հիմնականում լռություն է, սակայն նրանք հաճախ ավելի հանգիստ են եւ հեշտությամբ կենտրոնանում են գործերի վրա առանց ավելորդ ներքին աղմուկի։ Տեսողական մտածողներ։ Նրանք աշխարհը ընկալում են պատկերներով, նախընտրում են գրաֆիկաներ եւ պատկերավոր համեմատություններ։ Նրանք պարբերաբար պատկերացնում են տարբեր իրավիճակներ եւ վերլուծում դրանց փոխազդեցությունները, թե այս իրավիճակի դեպքում ինչպես կլիներ, այն իրավիճակի դեպքում ինչպես։ Լսողական մտածողներ։ Այս մարդիկ ընկալում են աշխարհը հնչյունների միջոցով։ Նրանք ավելի հեշտ են հիշում տեղեկատվությունը, երբ այն լսում են։ Նրանք հաճախ խոսում են իրենց մտքերում եւ նույնիսկ լսում ուրիշների ձայներ, հիշելով տարբեր խոսակցություններ։ Նման մարդիկ հաճախ լավ երաժշտական լսողություն ունեն եւ գերադասում են խոսքային բացատրություններ։